Давай, Тарикан, давай, дарам прессинг арек, шут арек. Давай, дизель, цава танем есть. Хэлэ, ми варгян, ми варгян. Хаги нель бужамка. Инче кеке мате тегэрэ, сара. Мэн хаги цараш ковара пэти чэншум горзадрэн, кара. Давай, Тарикан, сахмэк дэра, сахмэк ишкан карамэк. Окей, цахмата парпуротчи, парпурара. Шампунов мазэсрэк, шампунов. Дандах, мастемпов. Яна кама цара я насумо лифта поква ванга вошме ки ташка тавар чем талвара. Абри гара, я захапаца паги. Абрис, томасти. Дем че шево радио ласен. Девор харгум харсанумес. Аре мундия ту батке рахи, ни ту хуне хуне хой мутия. Neymar. Un sol rafio vanician en mi. Ja el jama que we. I sabia tir sangue we. De, alo. Subi, més in ja el petka. Yerevi. Deurem un astic paiman a gir cancelun. De, du kamatzainik met paiman diri. Ehe, ho. Պաստորեն դուք իսպաներին հասկանում եք։ Դե ինչ վերաբերվում է ֆուտբոլին, ես ամեն անգամ ասում եմ Նեյմար։ Բայց ինչ վերաբերվում է փողին, հետո չիներեն եք խոսում։ Փողը հրաշքներ է գործում, էլի։ Դա վերջացրի։ Չէ։ Իսկ հիմա պայմանագիր կկնքեք 20-ի նախագահի։ Ահա, ճիշտ է, իլիս։ Այո։ Նորմալ կանյարա։ Բարի ձեզ, արգիրի նախագահ։ Էսի 20-ի նախագահը չի, էսի ուրիշ փայատեր է։ Այ երևի դուք չի չի։ Իսի իմ նախկին կնգա ալիմենտ հավաքողն է, անցնենք առաջ։ Այ ջորդե։ Եվ վերջապես մեծ գործարար Ռուսիկ Անդրանիկ։ Այ հիմա ես Բարսայի լիարժեք խաղացող եմ։ Ամեն անգամ ստեղ գալու ծիրան եմ հիշում։ Ես տխուր եմ, մի բան տու։ Մի քիչ ավելացրու։ Չասի մոտս տրագեզիա։ Վերջին անգամ, որ Չիգրինսկուն տեսա, շատ տխուր էր։ Այն կարգի տխուր էր։ Տարիներան անցնում են ու գնում Չիգրինսկի ջան։ Ես իրաց երկն էր։ Չէ, Չիգրի, չէ, այդ համուսնացած կնի կադրան գոլ մի արա։ Այ աստված չէ։ Մեղակ ես տեր աստված, ես քրչոր շլվարը, մենակ կարար հակներ։ Չիգրի։ Անաս սունդուրը պակին պոշկես սարավ։ Դելը պատմի տենամիշկա։ Ինչա։ Ինչ։ Հրմ ես, ես ասնում ես ինչ ասնում։ Գիտես չեք հոգնալուց հետո գիշերները չեմ քնի։ Ինչ դժվար օրեր եմ ունեցել առանց քեզ։ Դաժե ես նենց էի ուզում անել, որ քեզի վաբշե թիմիս չհանեին։ Ես պնդում եմ, որ Չիգրինսկին մնա Բարսայում։ Ուրեմն պետք է այդ դեպքում բոլորին աշխատավարձների տոկոսներ մայինք։ Ես պնդում եմ, որ Չիգրինսկին հեռավա Բարսայից։ Այդ ցավը տանեմ, հասկացի ինձ, այն վաղ ծախիս մոտ կրիզիս էր, պտի մի բան անենք, թե չէ։ Եսի կո գնալուց հետո աշխատավարձերը կրկնակի բարձրացրին։ Տավարգյա դա։ Ինչա։ Այ, Չիգրի, այ, ես կծամ։ Ասին չէ էլի, Վերմալեն։ Վերմալեն ըն գո, եղիր առաջինը, ով կտեղեկանա Վերմալենի վնասվածքների մասին։ Պապ, իրգիս։
Ես Պավարոտից հետո դժվար է խաղաս։ Յա։ Բարև ձեզ, մեր սիրելի հայրենակիցներ ջան։ Դուք նայում եք Ռակովյան։ Չեմ կարող ասեմ, թե քանի ամիսը մենք թարգման ենք մեր Ռակովյաները, բայց ձեզանից գնում եմ հետևել armbarsa.com կայքին։ Էդի Բարսելոնայի մասին ինչ-որ սայթ, հա, լավ սայթ, հա, լավ սայթ։ Մեգել հայկական առաջին ֆուտբոլային հումորային էջին, տրոլ ֆուտբոլ Արմենիային, ես կամ բան, հա, յարա, գիտեք չէ ինչ կամ փող են տվել, որ ես ես ասեմ, հա, եկա փող են տվել կոնկրետնի, այդի բդի չասեյա, լավ ինչևից եմ, հաջողություն ձեզ։